Հայաստանը երկրաշարժերի կանխատեսման առումով աշխարհում առաջատարներից է, վստահեցնում է Ալվարո Անտոնյանը։ Սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայությունը զբաղվում է սեյսմիկ վտանգի գնահատման հարցերով։ Մշակված է սեյսմիկ վտանգի գնահատման հզոր համակարգ, ինչը մի շարք երկրներ չունեն։ Ու չնայած մեր երկրում սեյսմիկ ակտիվությունը նորմայի սահմանում է, այնուամենայնիվ անհանգստություն կա, ընդգծեց Ալվարո Անտոնյանը։ Երկրաշարժերը Հայաստանում, ուժեղ երկրաշարժերը տեղի ունենում որոշակի պարբերականությամբ։ Դա մոտորապես 30 ու մինչև 60 տարի է նայած Հայաստանի որ տարածքն է։ Եվ ինչպես դուք գիտեք, ու փաստորեն վերջին այդպեսի ուժեղ երկրաշարժ, ավերիչ երկրաշարժը դա սպիտակներ, անհանգստանում ենք բնականաբար։ Երևանի համար սեյսմիկ վտանգը մասնագետների հաշվարկներով 9 բալ է։ Մինչդեռ խորհրդային տարիներին կառուցված շենքերը կարող են դիմանալ միայն 7 բալանոց երկրաշարժի, տեղեկացրեց Ալվարո Անտոնյանը։ 8 բալի արդեն ուրեմն տեղի կունենան վթարներ, փլուզումներ եւ կլինեն նաեւ մարդկային զոհեր։ Ըստ նրա, Երևանի հատկապես կենտրոնի կառուցապատումը արդարացված չէ, քանի որ ծանրաբեռնված է բազմահարկ շենքերով, իսկ նորակառույցները սեյսմիկ տեսանկյունից անթույլատրելի հեռավորության վրա են։ Մասնագետը ցավով նշեց, որ հաճախ շենքեր կառուցելիս հաշվի չեն առնվում սեյսմական շինարարության նորմերը, ինչի համար պատասխանատու է քաղաքաշինության նախարարությունը։